Միջամից ավել ներկայացնելուց հետո դուք ինձ ասացեք կարճ ներկայացրեք ինչ ասացք։ Եթե կարճ հնարավոր լինի ներկայացնել, միջամ չէ, կարճ ներկայացնել։ Առաջարկում եմ վերցնել այն ինչ որ արդեն ներկայացրել եմ եւ օգտագործել։ Եթե կոնկրետ հարց ունեք, ապա կոնկրետ հարց տվեք, որտեղ այդ ճանապարհով մենք չենք կարող գնալ։ Ոչ մի տեղ։ Ասում եք կարճ ներկայացրեք, հազարավոր եջերից բախկացած Yeni programdan dekonsiyonlar օգտագործված է ոչ թե ընդհանրապես վստահաբար օգտագործված է որոշակի մեթոդաբանություն եւ դա այն հավանականային միջակայքում ամենահավանական գնահատված մեթոդությունն է որուն է ասեմ որ հավանական է գնահատված 4-6% միջակայքը տնտեսական աճի ավելի հավանական քան մնացածը եւ այդ հավանականությունը 0.27 է եւ 2-ից 4%-ի համար հավանականությունը 0.24 է գնահատվում անպատասխանաբար 0-ից մինչեւ 2 եւ մեծից բարձր ավելի փոքր հավանականությամբ կարող են տեղի ունենալ։ Իսկ եթե կամ բնականաբար եւ չափազանց մեծի անորոշության աճը բացահայտում առաջ չեմ լինի, եթե ասեմ որ թե համավարակով պայմանավորված, որը անորոշությունը ընդհանրում ամբողջ աշխարհի համար եւ թե կոնկրետ մեր դեպքում ռազմական գործողությունը պայմանավորված, որը մեր երկրին բնորոշ անորոշությունների խումբը ձևավորում։ Այսինքն շահավետանում է այս տարվա արդեն ճշգրտված մինուս 0.7% թե արված է հենց այդ 6% անոթնտեսական անկման կանխատեսման վրա, թեպետ այդ 6% կանխատեսումից հետո մենք վերանայել ենք բյուջեն եւ գնահատել ենք, որ ռազմական գործողություններով պայմանավորված լրացուցիչ ամբողջ 8%-ային կետի չափ բացական զարգացում կարող ենք սպասել այս տարի, հետեւաբար դրանից փոխող նաեւ համախառնակին արդյունքի հավանական մերությունը կարող է ավելի պակաս լինել, քան բյուջեի նախագծ ինքնին 2020 թվականի համար նախանշված է եւ դրանից կախված նաեւ հարկային եկամուտներն են վերանայվել, ինչպես նաեւ ծախսերի նմակարդակի պայմանները պահելու հարաբերական վերացիչ պարտներ գրավելու անհրաժեշտությունը առաջացել, որպեսզի նաեւ ֆինանսավորեն պակաս լինի։ Հենց պատկանա մասին է ուզում հարց տալ, դուք նշեցիք ձեր խոսքին, որ 60%-ը կանցնի սային ռիսկերը պարունակում եւ ոնց է պատրաստում չեզոքացնել այդ ռիսկերը։ Սա նշանակում է արդյոք, որ մեր արդեն թույլատրված շենից անցնում ենք եւ ինչ է օրենք փոխելու կարիք կա, թե այլ կերպ կարող ենք այդ հարցը լուծել։ Դեռ նախկին իշխանությունը կարծեմ 17-ին այդպես բաներ չէ դրել, արդեն վետը է դրել ավելացնելու համար։ Ոչ, ոչ, չկա թույլատրելի կամ ոչ թույլատրելի շեն։ Նախկինում պարտքի մասին օրենքը ունեցել են կարգավորումներ, որոնք բավականին կոշտ են գնահատվել եւ դրանք փոխարինվել են հանրակրթական կանոններով, որոնք ներմուծվել են 2017 թվականի դեկտեմբերին ընդունված օրենքով, բյուջետային համակարգի մասին պարտքի կառավարման մասին օրենքներում կատարված փոփոխությունների փաթեթով եւ հետո էլ շարունակում են կիրառվել այս տարիների ընթացքում եւ այդտեղ թույլատրելի ոչ թույլատրելի չկա կամ կանոններ, որոնցով պետք է առաջնորդվել այս կամ այն տնտեսական իրավիճակին համարժեք արձագանքելու նկատառումով։ Ու այդ տեսակետից 2020 թվականը գնահատվում է որպես բացառիկ, որովհետև տեղի ունեցել այն, ինչ որ տեղի ունեցել, և շարունակում է տեղի ունենալ այն, ինչ որ տեղի ունենում, և հետևաբար կիրառվում են հարկավիճակային կանոնները այն տրամաբանությամբ, ինչը որ նախանշված է բացառիկ գնահատված իրավիճակի համար։ Այդպիսին նաև նախատեսում են, որ կլինի 2021 թվականը, որովհետև չնայած աճը նախատեսված կամ կանխատեսվում մի տարբերություն 2020 թվականի, այդուհանդերձ ենթադրվում է, որ անորոշությունը ներկա այնպիսին է, որ դեռևս թույլ չի տալիս միանշանակ վերականգնման մեկնարկի պահը արձանագրել և վերականգնման տևողությունը, հետևաբար
այդ ժամանակահատվածը նույնպես գնահատում է որպես բացառիկ եւ կիրառում է դրա համար նախանշված կանոնները, այսինքն որպես այդպիսին խախտման կամ որոնքի փոփոխության անհրաժեշտություն չկա, որտեղ մենք ամբողջությամբ գտնվում ենք օրենքի դրամաբանության ներքո։ Քանի որ հնորոշություն կա պարոն Ջանդուկյան, այսքան դեռևս հաշվակ չի արվել, թե որքան լրացուցիչ պարտք է անհրաժեշտ լինելու ներգրավված բուժում։ Իհարկե արվել է անհրաժեշտության եւ ես մի ժամ մոտավորապես դրա մասին խոսում եմ, դուք հիմա ինձ ասել եք, թե չի արվել։ Արվել է։ Եվ այդ արվածի դրամաբանությունն էլ նաև այդքան երկար ժամանակ պահանջում ներկայացնելու համար, հիմա դուք մի թիվ եք ակնկալում վերջում ունենալ։ Այո, արվել է եւ մոտավորապես չէ, բավական ճշգրիտ փաստաթղթի մեջ ներկայացված է, եթե ձեզ մի փոքր նեղություն տաք եւ ուսումնասիրեք փաստաթուղթը, ապա կգտնեք կանխատեսումները, ինչպես ընդհանրապես պետական պարտքի, այնպես էլ կոնկրետ կառավարության պարտքի եւ այդ պարտքի ոչ միայն անվանական արտահայտության փոփոխությունը, այլ նաեւ հարաբերական ցուցանիշների կանխատեսումները, ինչպես այս տարվա համար, այնպես էլ հաջորդ տարվա համար։ Այո, 60% են գերազանցող կանխատեսումներ են ներառված փաստաթղթի մեջ, եւ դա դրամաբանական է, որովհետեւ հարկաբյուջետային քաղաքականությունը պետք է նախագծվի այնպես, որ համարժեքորեն արձագանքի տնտեսական շրջափուլի տվյալ ժամանակահատվածին։ Այսա դրամաբանությունը, որ ընկած է կոնկրետ նախագծին։ Պարոն Ջանջուղազյան, դուք որպես ֆինանսները, ծախսերը կարգավորող գերատեսչության ղեկավար, որքանով եք նպատակահարմար համարում, որ կորոնավարակի ծախսերը արվել են եւ շարունակում են երկար ժամանակ արվել 1+ գնումով, ինչու չի անցնում նախարարությունը տոտալ մրցույթի հայտարարման եղանակին, եւ ինչու ընդունվեց այն որոշումը, որ պետք է անպայման ծախսերն արվեն 1+ գնումով, եւ ընդհուպ տրվեց հնարավորություն սկզբում ձեռք բերել ապրանքը, հետո նոր կնքել մնացած փաստաթղթերը։ Կարծում եմ, եթե դուք այդ որոշման մեջ հղում անում, ապա որոշման հիմնավորմանը նույնպես ծանոթ եք, որտեղ մեր պատկերացման բավականին մանրամասն ներկայացվել է, թե ինչու։ Եթե դուք համարում եք, որ մարտի 20-ին որոշման կայացումից հետո ընկած ժամանակահատվածում որոշակիության աստիճանը այնքան է փոխվել եւ դրական ուղղությամբ, որ այլևս կարող էր այլ ընթացակարգ կիրառվել, դա ձեր իրավունքն է, բայց ամբողջ աշխարհը գնահատել է, որ անհրաժեշտության աստիճանը գնալով խորացել է այս ընթացքում ավելին։ Եթե տատանումները նայեք, ժամանակահատվածը անհրաժեշտության աստիճանի հետ կապչում է, դուք կարող եք այս տարին էլ ավարտել անհրաժեշտության մեջ, աստված մի առաջն է հաջորդն էլ սկսել անհրաժեշտության մեջ, այսինքն անհրաժեշտության աստիճանը հենց դրանով է անհրաժեշտություն, եւ այդ որոշումը կարծում եմ ճիշտ չի, այդպես մեկնաբանելու, ոչ թե պարտադրում է 1+ գնում կատարել, այլ տալիս է հնարավորություն անհրաժեշտության դեպքում, իսկ անհրաժեշտությունը գնահատում է պատվիրատուն, որտեղ եթե պատվիրատուի կարծիքով դա այն կարգի հրատապություն պարունակող եւ այնպիսի գնում է, որը պետք է իրականացվի 1+, ապա պետք է իրականացվի 1+, որտեղ մարդկային կյանքերի մասին է խոսքը, առողջության մասին է խոսքը, եւ հետեւաբար այդտեղ իհարկե հաշվետվողականություն պետք է լինի եւ պետք է ներկայացվեն, կարծում եմ, նաեւ առիթ ունենանք, երբ որ արդեն բյուջեի կատարողականը ներկայացել է լինի անդրադառնալ հիմնավորումներին, թե ինչու է անհրաժեշտ եղել եւ ինչու են հենց հատկապես այդ ընթացակարգերը կիրառվել դնումների համար, բայց ակնհայտ է, որ պետք է ունենա այդ դրադրությունը պետական մարմինը, որպեսզի կարողանա համարժեքորեն արձագանքել աննկարագրելի առաջ փոփոխ զարգացումը։ Հասկանալի է, դա խումբարից էինք մենք պատրաստվում կորոնային, երկրորդը մենք կորոնայի շատ կտրուկ աճ ունեցանք, մենք մարտի 20-ին ունեցանք այդ որոշումը, եւ մարտի 20-ից այսօր նոյեմբեր է, ուզում ենք նաեւ ձեզ ինձ տեղեկատվություն ստանալ, շարունակում են 1+ գնումով իրականացնել, եւ սա շատ նորմալ համարեցինք մենք։ Ես ձեր ժամանակագրական դրամաբանությունը չեմ կարողանում համար։ Այսինքն երկու տարվա ծախսերն կարող են արվել 1+ գնումով, տարը վերջում։ Այն ծախսերը, որոնք կապված կլինեն այնպիսի կարիքի բավարարման հետ, որը հնարավոր չէր կանխատեսել եւ դրա համար կիրառել այլ ընթացակարգ գնման, իհարկե պետք է իրականացվեն այն ընթացակարգը, որը տվյալ դեպքում կիրառելի է։ Դուք եթե նկատի ունեք ամբողջ, եթե դուք նկատի ունեք, ասենք ամբողջ առողջապահության բնագավառի նախատեսված հատկացումներն են այդ ճանապարհով իրականացվել, թե ոչ, ապա իհարկե ոչ, միայն այն կարիքներն են բավարարվում դրա համար անհրաժեշտ ընթացակարգ կիրառելով, որոնք որ ունեն դրա կարիքը, այսինքն այն ինչ որ հիմա դուք ասում եք, որ հունվարին էլ ենք այդպես անել, բայց եթե հունվարին ցաքի այնպիսի կարիք, որը
հնարավոր չէ այսօր կանխատեսել օրինակ ձեր պատկերացման ինչպես է պետք բավարարել այդ իսկ հնարավոր չէ ռիսկերը գնահատել եւ նախապես ոչակի բազա ստացել մանուրն էլ այս օրերին քննադատում է որ երկրորդ շնչառությանը մենք կարծես պատրաստ չենք եւ մենք արդեն ունենք լուրջ խնդիր վաճառականը ռիսկերի բացահայտումը եթե հնարավոր լինել աշխարհը այլ տեղում կլինի բայց ասում են որ երկրորդ փուլ է սպասում այդ երկրորդ փուլի ժամանակը իսկ այդ երկրորդ փուլի ժամանակը եւ տևողությունը որևէ մեկը գնալու չէ ասում եք երկրորդ փուլը սպասվում բավականին ասողներքան նաեւ երրորդ չորրորդ հինգերորդ փուլերի մասին խոսողներ կան հիմա ինչ կարող ենք մենք անել կարող ենք կանխատեսել թե դա երբ է մեկնարկելու եւ ինչքան է տևելու չեն կարծում որտեւ եթե Չնայած պաստորեն չենք կարող, դուք կարող, դուք չէ, որևէ մեկը կարող է։ Պարոն Ջան, ասում եք, որևէ մեկը ասել է։ Իսկ շատ ասողներ կան, բայց ասելը դեռ բավարար չի իրան վերածելու համար փաստը թողնել։ Ես այդ բանը, այդ եզրակացությունը, որ Վարչապետ ասում էր հունվարին, մենք Ես այլևս չեմ շփվի ձեր հետ, եթե դուք համարում եք, որ սա մանիպուլյացիա է, դուք ուրեմն պատրաստում եք, ուրեմն դուք պատրաստում եք, ուրիշ կերպ է հարցը։ Միգուցե սխալ ընկալվեց, բայց հարց ուրիշ կերպ է։ Մենք հարցնում ենք, եթե կա որոշում, հասկանալի է որոշ դեպքերում հրատապ մենք ասում ենք գնել։ Արդյոք ամբողջ գնումները եւ վերահսկել են, մենք ամբողջ գնումներն ենք անում այդ ընթացակարգով, թե ոչ, իմաստը ընդհանրապես դա է։ Կորոնայի համար առաջ դեղորայքից սկսած վերջացած սարքավորումներով եւ մանիպուլյացիան ինչի մեջ էր։ Ես ձեզ շատ կոնկրետ ասացի հետեւյալը։ Այն կարիքները, որոնք հնարավոր չեն կարխատեսել եւ դրանց համար կիրառել սահմանված այնպիսի ընթացակարգեր, որոնք մրցակցային կլինեն, իհարկե պիտի բավարարվեն մեկ անձից գրման եղանակով։ Դրա մանիպուլյացիան որտեղ է տեսնում։ Այսինքն դուք գիտեք այդ կարիքի ներողություն։ Դուք գիտեք այդ կարիքի ծագելու պահը, գիտեք այդ կարիքը ինչպիսին է եւ երբ է հնարավոր իրեն կանխատեսել եւ կարծում եք որ հնարավոր է կանխատեսել, բայց դիտավորությամբ չի կանխատեսվել, որտիսի կիրառվի մեկ անձից գրման ընթացակա։ Ինչու՞ է ձեզ թվում որ ինչու՞ է ձեզ թվում։ Ինչու՞ ոչ։ Չէ։ Դուք գիտեք, չէ՞, տեսականը նաեւ այդ մտածել։ Ես հասկացա որ դուք գիտեք, ոչ թե մտածել, այլ դուք գիտեք ուղղակի։ Դուք ոչ թե ասում եք, որ կարող է այդպես լինել, այլ ասում եք, որ դուք գիտեք, որ կարիքը հնարավոր էր կանխատեսել, բայց դիտավորյալ չի կանխատեսել։ Հնարավոր էր։ Կանխատեսել կամ հաշվարկել, հիմա մանիպուլյացիան ո՞վ անում, ես թե դու։ Այսինքն ուզում եք ուրիշ բառեր օգտագործենք իր իր փոխարեն։ Լավ, պարոն Ջանջուղազյան, վերջին հարցը, արգևավճարների ֆոնդը վերանայվելու է եկող տարի հաշվառելով այս տարի խնդիրները։ Որևէ վերանայման հարց օրակարգում ծախսերի չունենք, բայց ինչ կվերանայվի։ Կփոխվի քաղաքականություն, որտեվ ախր ես դրա համար իմ կարծիքով բավականին մանրամասն ներկայացրեցի եւ ընդհանրապես պետք էր հավանաբար մի փոքր ուշադրություն ներկայացված նկատմամբ, որպեսզի պարզ լինի, որ խոսքը վերաբերում է հետեւյալն է. ծախսը փող չի միայն եւ թիվ չի, որ պետք է կրճատել, այլ ծախսի տակ ընկած է քաղաքականություն որևէ ոլորտի։ Եվ հետեւաբար, երբ որ մենք խոսում ենք ծախսերի վերանայման մասին, ենթադրվում է, որ մենք երկու գործոն ենք հաշվի առնում։ Առաջին, որ քաղաքականությունն ենք վերանայում, ասում ենք այլևս մեր երկրում այս կոնկրետ միջոցառման շահառուները չպիտի լինեն այս մարդիկ, կամ պիտի լինեն այս մարդիկ, այսինքն քաղաքականություն։ Երկրորդը, որ նրանք պիտի այդ ծառայությունը այս չափով ստանան։ Դա հանգեստում է հաշվարկի փոփոխության դրա համար կարիքի եւ հաջորդ խումբը դա արդյունավետությունն է կոնկրետ այս կամ այն միջոցառման։ Հետևաբար հիմա ասենք որ օրինակ դուք այս այսինքն շրջապատեք, 1.5 մետր չէ, 40 սանտիմետրի հեռավորություն չկա։ Սա 2 մետր հեռավորություն է։ Իսկ ով ասեց որ ես այդքան ավելի շատ եմ մտահոգ, որ դուք ինձ բարակեցեք։ Արդյունավետությունը գրահատվել է եւ նրանք պիտի պատրաստվեն։ Որ դուք անում եք, ինչ որ մենք հիմա անում ենք, մենք ճիշտ ենք։ Չեն, բայց մենք ճիշտ ենք։ Հիմա կառավարությունը ճիշտ է, ես առաջարկում եմ կարճ պատասխան։ 2 մետր հեռավորությունը պատահական է։ Երկու մետրի հատվածը կարող է մասնավորապես շատ ներողություն, որ ցեմը։ Այդ միջոցը դեռ չի մտա
ես հին րոպեն վերածվեց արդեն 20 րոպեանոց դիսկուսիա է այո ոչինչ մին եղածեք մեզ նա ջանջուղայան ասել վճարներ այդ պապատացի քաղաքականությունը պետք է վերանայվի մտադրություն չէ շատ է քննադատը որը պարտավոր է կներեք էլի ախեր շատ է քննադատը որ պարտավոր վճարները հնարավոր այդ կարևոր խնդիրներ լուծել չգիտեմ մեծ պատերազմական երկրը հնարավոր է դա փոխանցել հիմնադրամի դեմիզեն քինողել արտահայտ վերադարձած ուտալիքների համար քննիներ լուծել թող նախարարները իրենց շոր աշխատավարձը մի քիչ լրացնան դա ավելի շատ ելույթ էր, չգիտեմ, նախընտրական թե ինչպիսի, քան թե հարցը, որովհետև դուք ձեր հարցը սկսեցիք մի պնդումից, որը իրականության հետ որևէ ընդհանուր ավելի չունի։ Դուք ասցիք, ես ասել եմ, որ պետք է վերանայվի քաղաքականությունը պարգևավճարների։ Ես այդպիսի բան չեմ ասել։ Ես այդպիսի բան չեմ ասել։ Դուք նախ չասեցիք, որ ես ասել եմ կարելի է մտածել։ Դուք ասցիք, որ ես ասել եմ, որ քաղաքականությունը պարգևավճարների պետք է վերանայվի։ Ես այդպիսի բան չեմ ասել։ Ու դրա վրա դուք շարունակել եք ձեր ամբողջ ելույթը կառուցել։ Հիմա էլ ինձանից չգիտեմ ինչ եք ասում։ Նպատակահարմար համարում եք։ Նպատակահարմար։ Ես նորից ուզում եմ վերադառնալ այդ հարցին մի անգամ չէ, արդեն քամիցս տված պատասխանել։ Առայժմ 2021 թվականի նախագծով ծառսերի համար նախատեսված միջոցների վերաբաշխման, վերանայման հարց չի քննարկվում, որովհետև դա քիչ առաջ մանրամասնեցի, թե ինչա նշանակում։ Դա նշանակում է փոխել քաղաքականությունը։ Իսկ կոնկրետ պարգևավճարների համար, էլի կոնկրետ հարց եղավ հիմնական զեկույցի ժամանակ, ես էլ այդ հարցին պատասխանեցի, հիմա էլ եմ ուզում ասել։ Դա միջանկյալ լուծում է, որով փորձ է արվում մեղմել այն իրավիճակը, որ ներկա է պետական կառավարման համակարգում։ Իսկ պետական կառավարման համակարգում հարցի վերջնական լուծումը ենթադրում է ծառայողներության հավասարաչափ պաշտպան կամ համաչափ պաշտպան եւ աշխատանքի դիմաց համարժեք վարձատրության հավասարակշռված համակարգի ներմուծում։ Քանի դեռ դա չկա, դա լուրջ խնդիր է։ Համարժեք չի նշանակում բարձր կամ ցածր։ Եթե համարժեք լիներ, այս խնդիրը չէր ձևակերպվի այսպես։ Ոչ ծառայողներությունն է համաչափ պաշտպան, ոչ էլ վարձատրությունն է համարժեք պաշտպան, այսինքն մենք ունենք ոչ մեր պատկերացմամբ ոչ արդյունավետ գործող պետական կառավարման համակարգ։ Դրանով էլ պայմանավորված է, որ դա որպես օրակարգային ձևակերպված է եւ այդ ուղղությամբ միջոցառումներ են իրականացվում։ Իդեպ սեպտեմբերին բոլոր նախարարները ես մեկ ժամ շարունակել եմ այստեղ գա, ես բոլոր նախարարների եւ մնացածի համար չեմ կարող ասել, որ ինչա ստացել։ Ես իրավունք ունեմ անձնական իմ անձնական տվյալները հրապարակել այն ժամանակ, երբ որ օրենքով պարտավորված եմ հրապարակել։ Դուք սպասում եք, չէ՞, որ իսկապես։ Ես իմ պարտավորությունը հրապարակելն է, չէ՞։ Իմ եկամուտների վերաբերյալ տեղեկատվություն դուք գիտեք, չէ՞, որ ես հայտարարել եմ։ Եվ երբ որ հայտարարագրի ներկայացման ժամկետը կգա, ես կներկայացնեմ։ Հիմա հաճ չեք համարում ասել այո կամ ոչ, եւ դուք մյուս նախարարների կոչին հետեվել եք, նվիրաբերել եք դա հիմնադրամին, թե ոչ, որտեղ արդարացնում են իրենց ստացած միլիոնները դրամ։ Ես իմ անձնական տեսակետն ունենալ, իմ անձնական եկամուտների վերաբերյալ եւ իմ անձնական եկամուտները տնօրինել այնպես, ինչպես որ ես գտնեմ նպատակով։ Դուք մտածում եք, որ այն ինչ որ ես ներկայացնա դրանից տարբերվող այլ կանխատեսում ունի՞ն։ Չէ, շատ տարօրինակ է, եթե այդպես եք կարծում, այսինքն դուք մտածում եք, որ ես ներկայացնա։ Չէ, այսինքն գուցե ինչ-որ իրավիճակի վրա դրված, բայց ձեր արդեն շարունակական վիճակահաշվի առնելով գուցե կա ավելի այլ գնահատական կամ ձեր փորձահաշվի առնելով։ Հարցը եկեք մի քիչ նամանասնենք, դուք չեմ հասկանում ինչ եք ասում։ Ինչքան է տարօրինակը, բայց չեմ հասկանում։ Բանջար ծովածն դա այսպես հասցեվակետը։ Հաջորդ պարի հարկային մուտքերը նախատեսված 1.500 միլիոն 100 միլիոն դրամ նախատեսված։ Հիմա հարցը ձևակերպել։ Հիմա ինձ հետաքրքիր է, դա այն է, որ չի սպա
ասում եք, թե դրանից պակասը եւ ինչքանով է պակասը։ Մյուս տարի։ Այո, ես երբ էի սպասում։ Այս տարի այն Sani, sani, sani.